Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Մաքսայինի ներկայացուցիչ կա։ Ինքը մեզ համար недоступный ա եղել, այն գլխից էլ недоступный ա։ Հիմա ես տենց դեպք չեմ հիշում, որ զանգահարես, չէ, համար գոյություն ունի, որ զանգահարես, այդ զանգերին պատասխան։ Չկա տենց բան։ Այսինքն սա էլ է խոսում վերաբերմունքի մասին։ Այսինքն Ռուսաստանի Դաշնությունում մենք ունենք դեսպան, չգիտեմ, էկոնոմիկայի նախարարը ասում է, մենք լավ հարաբերություններ ունենք Ռուսաստանի հետ։ Այստեղ նստած էս կառավարության ղեկավար կոչվածը ասում է, ես լավ հարաբերություններ ունեմ, գնում է Դուշանբե, գնում է աստեղ, գնում է այնտեղ։ Այսինքն ԱՊՀ այս վերջին նիստներ, վերջը այնտեղ նաև մենք ԵԱՏՄ-ում, մենք ԵԱՏՄ-ում էլ ունենք։ Այսինքն այս բոլոր օղակները չեն գործում, չեն աշխատում։ Խնդիրը դրանում է, եթե կներեք, եթե սրանց գոնե մի շղթան աշխատեր, գոնե այս խնդիրը, այսինքն այս չէ՞ որ գլոբալ մի հատ խնդիր է, անլուծելի խնդիր է, լուծվող խնդիր է, լուծվող խնդիր է, բայց դրա համար պիտի կամք ունենան, մի քիչ էլ վճռականություն ունենան, մի քիչ էլ սրտացավություն ունենան։ Պարոն Դանիելյան, այդ մաքսային կցորդին հանել է։ Բացելու ֆոնին, պարոն Դանիելյան, սա շատ լավ առիթ է այդ Թուրքիայի հետ սահմանը Հայաստանի շատ արագ բացվի, որովհետև դե բեռնատարների վարորդներն ասեն Ռուսաստան չեն գնա, գնանք Թուրքիա, ինչ ա եղել։ Դե, գիտեք, հիմնավոր կասկած է առաջանում, եթե այս խնդիրները պարբերաբար կրկնվում են, տարբեր եղանակներով, տարբեր ձևերով այս խնդիրները անդադ ոնց որ սենց հասունանում, բան են անում։ Եվ ես հիմնավոր կասկածներ ունեմ, որ փորձում են ամեն ինչ անել, որ այդ ուղին որ կա, որոշակի խնդիրներ ունենա, եւ ասեն, դե տեսեք, այդ ուղին այդքան էլ նպաստավոր չի, դրա այլընտրանքը Թուրքիան է։ Իրենք առավոտից իրիկու այդ թեզն են տանում, որ մենք պիտի Թուրքիայի հետ առևտուր անենք, մենք պիտի Թուրքիայի հետ բան անենք, ասենք, նաև խորքում նաև այդ խնդիրը կա։ Շնորհակալ եմ։